Մշակույթի կենտրոնի ճեմասրահում տրամադրությունը տոնական է։ Թատրոնի միջազգային օրը համախմբել է Ալավերդու մեծ ու փոքր հանդիսատեսին, երեխաները տիկնիկային ներկայացում դիտելու են եկել։ Նրանք տեսան, թե ինչպես են պատրաստվում տիկնիկները ու նրանց մասնակցության բեմականացումը։ Փոքրիկներն իրենք էլ փորձեցին խաղացնել տիկնիկներին։ Ես դուրա գալիս միջոցառում։ Այո։ Այ ի՞նչ նա քեզ ավելի շատ դուր գալիս էստեղ։ Մշակույթի կենտրոնի ճեմասրահում ներկաների ոգևորությունն անսահման է։ Ճեմասրահը վերածվել է թատերական յուրօրինակ թանգարանի, որտեղ ցուցադրված են թատրոնի տարբեր ներկայացումների զգեստները, դեկորները ու ռեկվիզիտները։ Երեխաների համար կարևոր է նման միջոցառումներին մասնակցելը։ Միջոցառման կազմակերպիչ թատերական լոռի փառատոնի տնօրեն Հրաչյա Պապինյանի խոսքով, երեխան ինչքան մոտ կանգնած լինի թատրոնին, այնքան ավելի մոտ կլինի գեղարվեստին, մշակույթին ու ընդհանրապես բարո արվեստին։ Բոմարշեն, հայտնի ֆրանսիացի դրամատուրգը, կատագերգակ, ասում էր, հանդիսատեսը գալով իմ ներկայացումներին քահ-քահ ծիծաղում է եւ ծիծաղելով հրաժեշտ է տալիս իր արատներին։ Այսինքն երբ որ մարդը գալիս է տեսնում մարդկային այն վատ բաները, վատ բարքերը եւ ինքը քննադատաբար է տրամադրում, ես վստահ եմ, որ գոնե ինչ որ չափով մարդը ամբողջ կյանքում հետո խուսափում է այդ վատ բաները կրկնելուց կամ այդ վատ հատկանիշները ներկայացնելուց։ Այնպես որ ես կարծում եմ այսօր երեխայի դաստիարակության համար կարևոր մի խնդիր է։ Միջոցառմանը ցուցադրված էին նաև 5 կինոխցիկներ, ֆոտոխցիկներ, նվագարկիչներ եւ տեխնիկական այլ միջոցների 5 նմուշներ, որոնք անչափ հետաքրքիր էին փոքրիկների համար։ Բոլորը զարմացած նայում են, թե ինչպես այդ պատտվող բանից հետո ինչ որ պատին նկարել են, ու ինչպես է լուսանկարը։ Մենք իհարկե փորձում ենք իրենց բացատրել, որ այ դուք լուսանկարը տեսնում եք ձեր մայրիկների կամ ձեր հեռախոսների մեջ, բայց մենք տեսնում ենք պատին կամ այսպես, չգիտեմ, դուք հիմա ֆիլմը նայում եք, կինոն, մուլտիկը նայում եք պլանշետների մեջ, հեռուստացույցի մեջ, մենք նայում ենք այսպես պատերին, պրոյեկտորների մեջով, իրանք այդ աշխատող սարքերից հետաքրված են պատեֆոն, մագնիտաֆոն, պրոյեկտիվացել այսպես մեր խորհրդային լեքսիկոնով կամ նվագարկիչ ասացով։ Մի խոսքով բոլորը հետաքրքրված են։ Կինոմեխանիկ Պետրոս Նակաշյանին վարակել էր երեխաների ոգևորությունը։ Նրա խոսքով կինոսարքը երեխաներին ցուցադրելն իր համար գերագույն հաճույք է։ Հիմնականում ուզում էին, որ իրանք էլ տեսնեն, ենցակից նայեն, այս լենտին ձեռք տան, ապարատին ձեռք տան, որ տեսնեն ինչ է, դա ինչ է իրանք ներկայացնում։ Երեխաներից պակաս ոգևորված ու հետաքրքրված չէին նաև մեծերը։ Համեմատելի է ներկայիս լուսանկարչական ապարատների հետ, բայց միևնույն է, այն բոլոր 5 լուսանկարիչները նախապատվությունը տալիս են ժապավենին, որովհետև ժապավենի խորությունը ոչ մի ներկայիս լուսանկարչական սարք ինքը չի ապահովի։ Ալավերդիում նման միջոցառում առաջին անգամ է անցկացվում։ Հրաչյա Պապինյանն ասում է, որ որոշակի խնդիրներ է նկատել, արդեն իսկ գիտի, հաջորդ տարի ինձ լրացումներ պետք է արվեն թատրոնի օրն իսկական տոնախմբության վերածելու համար։ Ճանապարհը, որտեղով երեխաները կգան կմտնեն դալի, ճանապարհը երկու կողմերից ձևավորված թատերական ինչ-որ բաներ կլինի, այստեղ առաջի հարկում գուցե լինեն խաղալիքներ, ավտոմատ խաղեր եւ այլն, որտեղ երեխաները կխաղան ինչ-որ բաներ կանեն։ Մի խոսքով, որպես իրանք համար թատերական օրը, թատրոնի օրը ինչ-որ տոնի հիշողություն իրանք մոտ առաջացնի, տոնի տպավորություն թողնի։ Իսկ վերջում Հրաչյա Պապինյանն իր շնորհավորանքի խոսքն ուղեց թատերական գործիչներին։ Ես մաղթում եմ եւ հանդիսատեսին, առաջին հերթին հանդիսատեսին եւ թատերական բոլոր գործիչներին ստեղծագործական ուրանով հաջողություններ, կամք, արժեքային վայրիվերումների մեր այս ժամանակներում, երբ որ ամեն ինչը համընդհանուր կասկածի տակ է դրվում ազգային, համամարտկային եւ այլն եւ այլն, այդ տերմին ենք այդ արժեքներին, այն ինչ որ մենք հազարամյակների ընթացքով բերել ենք, այն ինչ որ խորհրդային տարիներին կերտվել է, ավելացել, հարստացել, այսօր էլ մենք կարողանանք դրանք այդ ամեն ինչը փոխանցենք արվեստի թատրոնի լեզվով մեր ապագա սերունդներին։ Արտակ Աղաբաբյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։